Որպես նախաբան կուզեի, որ միասին հասկանայինք կորոնավիրուսը, այս համավարակը ինչով է տարբերվում մյուս համավարակներից, ամփոփ տեղեկատվություն, հետո կանցնենք մյուս հարցերին։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ, որ հրավիրել եք եւ կարևորում եմ այս տեղեկատվական մեծ հոսքերի պարագայում հնարավորինս ճիշտ, ստուգված եւ ապացուցված տեղեկություն տարածելու այդ հնարավորությունը եւ դրա համար էլ ձեզանից եմ շատ շնորհակալ։ Ինչով է տարբերվում այս համավարակը նախորդ համավարակներից։ Տեսեք, վերջի համավարակը, որը որ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել էր, եթե չեմ սխալվում, 2009 թվականին, այսպես կոչված այդ խոզի գրիպի համավարակն էր։ Բայց դրանց միջև կան որոշակի սկզբունքային տարբերություններ։ Ամենաառաջի տարբերությունը նա է, որ այդ ժամանակ խոսքը գնում էր գրիպի շտամի մասին, թեկուզ եւ որոշակի մուտացիայի ենթարկված, այսինքն մեր համար դա հայտնի շտամ էր եւ մենք գիտեինք, որ գրիպը այս կամ այն կերպ գրիպի վարակը հնարավորություն ունի եւ ի վիճակի է հարուցել համավարակներ։ Եվ լավ ուսումնասիրված էր բավականին։ Երկրորդ առանձնահատկությունն նա էր, որ կոնկրետ այդ վիրուսների մեջ կային տարբերություններ, այսինքն կոնկրետ այդ համավարակը իր այդ որ շատ են խոսում այդ basic reproduction number-ը տարածվելու այդ ցուցանիշը օտորապես 1.2, 1.3, այսինքն որպեսզի պետք է 3 հոգի հիվանդ լինեն, որ 4 հոգու մոտ դա տարածվի, իսկ այս պարագայում ինքը բավականին շատ է, այսինքն համեմատած գրիպի հետ իհարկե 3, այսինքն եթե ոչ մի բան չես անում, մի հոգին կարա 3 հոգու վարակի։ Մյուս տարբերությունը նա էր, որ մենք ունեինք բավականին բարձր տեսակարար կշիռ բարդ դեպքերի այս նոր կորոնավիրուսի դեպքում ի համեմատ գրիպի, այսինքն այստեղ մենք այսօրվա վիճակագրությունը, նո էլի վիճակագրությունը փոխվում է, բայց եթե այսպես ասենք այն ինչ որ ընդունված է, մենք ունենք մոտավորապես 20% բարդ ընթացքով դեպքեր եւ այդ 20%-ի մեջից մենք ունենք մոտավորապես 5% ծայրահեղ ծանր ընթացքով դեպքեր, ինչը գրիպի դեպքում այդքան տարածված չի։ Մյուս առանձնահատկությունը էլի կապված է այս վիրուսի բավականին բարձր հնարավորությամբ առաջացնել թոքաբոր մարդկանց մոտ եւ ըստ կլինիցիստների, որոնք էլի տվյալները անընդհատ փոխվում են եւ էլի ուզում եմ իմանամ այն ինչ հիմա կասեմ, կարող է հետո մի քիչ փոխվի, ըստ կլինիցիստների բավականին սպეციფიկ ընթացքով թոքաբոր է տեղի ունենում այս դեպքում եւ վերջում ամենակարևոր ցուցանիշներից մեկը դա մահաբերությունն է, որ արդեն փաստ է, որ այս վարակի դեպքում մահաբերությունը ավելի բարձր է, քան գրիպի վիրուսի տարբեր շտամերի կողմից առաջացրած այդ մահաբերությունը։ Ընդհանուր տարբերությունները դրանք են եւ մենք տեսանք, որ ընդամենը 100-120 օրում վարակը տարածվեց ամբողջ աշխարհով մեկ, գրեթե որևէ երկիր, տարածք աշխարհում չկա, որտեղ որ չի տարածվել այս վիրուսը։ Եթե թվերի լեզվով խոսենք, բնականաբար այս համավարակը ձեր բերած օրինակի համեմատությամբ առավել բարձր էր, հա, դրա համար ինչ է կարծում, դա էր պատճառը, որ համացանցում նույնպես ընդհանրապես ժողովրդի շրջանում դա առավել մեծ խուճապ առաջացրեց, քան նախորդները։ Խուճապի հետ կապված սա շատ իրոք լուրջ թեմա է։ Որպեսզի խուճապ չառաջանար, այսինքն ի սկզբանե բոլոր պետությունները պետք է ունենային մարդկանց հետ հաղորդակցման ռազմավարություն։ Եթե դուք բացեք ցանկացած միջազգային կազմակերպության կամ ներպետական լուրջ կազմակերպության ուղեցույցները, ինչպես վարվել համավարակի դեմ, այդ հաղորդակցումը մարդկանց հետ ճիշտ հաղորդակցումը առաջի տեղում է։ Եվ շատ կարևոր է, որ ի սկզբանե առաջին օրվանից մարդիկ ստանան ճիշտ կամ այսպես ասած ճիշտ վարքագծային ուղերձներ եւ բավարար քանակությամբ տեղեկատվություն, այսինքն որևէ պարագայում տեղեկատվության հոսքի սահմանափակում, կրճատում պետք է չլինի, որտեղ եթե պաշտոնական տեղեկությունը սահմանափակ է,
կամ չի բավարարում մարդկանց պահանջներին, ապա դա բնական է մարդիկ ելնելով պարզ բնական ցանկությունից իմանալ տեղեկություն կոնկրետ այս իրավիճակի մասին, սկսում են այլընտրանքային աղբյուրներից փնտրել եւ կարդալ եւ գտնել։ Ցավոք սրտի համացանցը հեղեղված է ոչ գիտահեն տեղեկությունով, բայց որոնք մարդկանց մոտ առաջացնում են հետաքրքրություն եւ այդտեղից գալիս է։ Սա հիմա էլ է կարեւոր, այսինքն ինֆոդեմիան որպես այդպեսին չի վերջացել, բայց ինֆոդեմիայի տակ մենք պետք է հասկանանք, որ խոսքը գնում է այդ ձեր նշած ապատեղեկատվության, գիտական հենք չունեցող, սխալ, երբեմն էլ ակնհայտ հատուկ սխալ գծվող տեղեկատվության մասին, այսինքն բայց դրա դեմ պայքարի լավագույն մեթոդը աշխարհը ապացուցել է հեծանիվ չպիտի հորինենք, դա պաշտոնական տեղեկատվության, հավաստի տեղեկատվության հնարավորինս շատ մատուցելն է մարդկանց շրջանում, որպեսզի մարդիկ այլընտրանքային ինֆորմացիայի պահանջ չունենան, որովհետեւ այնքան շատ ճիշտ ինֆորմացիա ստանան, որ ուրիշ բան ման չգա։ Ուզում ենք հասկանալ, արդյոք ճիշտ է այն պնդումը, հա, տարածված մի կարծիք կա, որ կորոնավիրուսը առավել վտանգավոր է հենց խոցելի խմբերի համար, մի փոքր հասկանանք որոնք են խոցելի խմբերը, ապա արդյոք ճիշտ է այդ կարծիքը, թե ոչ։ Տեղեկությունները, որ մենք այսօր ունենք, իսկ այսօր արդեն այս 100, սա էլ հետաքրքիր է, այս վարակի առանձնահատկությունը ես մոռացա նշեմ, այլ համավարակներից նրանում է, որ ամբողջ աշխարհը այսօր լծվել է այս կորոնավիրուսի ուսումնասիրությանը եւ գրեթե իրական ժամանակում մենք գրեթե մեկ մարդու ճշտությամբ կարողանում ենք հետևենք, քանի հոգի վարակվեց, քանի հոգի մահացավ, քանի հոգի հոսպիտալացվեց, քանիսն են արհեստական օդափոխության սարքերի տակ, ինչը մենք չունեինք նախորդ համավարակների դեպքում։ Եվ այդ ստեղից բխում է, որ արդեն իսկ բավականին տեղեկություն ունենք հավաքված, թե ում համար է սա առավել վտանգավոր։ Եվ այս պայի դրությամբ առկա տեղեկությունը վկայում է, որ հիմնականում ռիսկի խումբը դա այն մարդիկ են, ովքեր ունեն քրոնիկական հիվանդություններ, մասնավորապես գերճնշում, շաքարային դիաբետ, սիրտանոթային համակարգի այլ հիվանդություններ, չարորակ նորագոյացություններ, թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդություններ, ինչպես նաև այդ իմունոճնշված վիճակներ։ Սրանք հիմնական ռիսկի խմբերն են։ Գումարվում է նաև տարիք, որը այս պարագայում եւս բավականին բարձր, այսինքն լուրջ էական գործոն է հանդիսանում եւ 60 եւ ավել տարիքի, 60 եւ բարձր տարիքի խմբի մարդիկ ավելի անկալ են եւ իրենց մոտ հիվանդությունը ընթանում է ավելի բարդ ընթացքով, հա։ Եվ այդ ինտենսիվ թերապիայի բաժանմունքների հոսպիտալացումներն էլ այդ կորը ավելանում է տարիքի հետ։ Երբ պարզ ասենք, մինչև 40 տարեկան առողջ մարդը, որը որևէ զուգորդող քրոնիկ հիվանդություններ չունի, նա կարող է վարակվել, բնական է կարող է վարակը տարածվել, բայց հավանականությունը, որ իր մոտ կունենա ծայրահեղ ծանր ընթացք եւ կավարտի անբարենպաստ ելքով շատ ցածր է։ 40-ից հետո այդ հավանականությունը ավելանում է, եթե դրան զուգորդվում են նաև քրոնիկական հիվանդությունները, ապա ռիսկը մեծանում է։ Եթե ավելի պարզ ասենք, եթե դու մինչև 40 տարեկան ես ոչ մի հիվանդություն չունես, այս վարակից մահանալու հավանականությունը ցածր է շատ։ Ձգտում է շատ ցածր թվերի 0-ին ձգտող։ Բայց այդտեղ խնդիր կա, որ օրինակ այդ մարդիկ, ովքեր այդքան է բարձր ռիսկի տակ չեն, չպետք է իրենց գոնությունը թուլացնեն, քանի որ իրենք կարող է վարակվեն, ունենան թեթև ընթացք, բայց իրենք կարող է վարակեն, այսինքն տարածեն այդ հիվանդությունը իրենց հարազատ եւ բարձր տարիքային խմբի մարդկանց մոտ, ովքեր արդեն էական լուրջ ռիսկի տակ են։ Մենք նաև ունեցանք վարակումը մորից երեխային, հա, 2-ամսական երեխայի դեպքը, իսկ հավանականությունը մորից երեխային վարակի անցնելու, դրա մասին որևէ գիտական հենք ունեցող տեղեկատվություն միջազգային դրա հոսում կա, չկա։ Դրա հոսում կա եւ դեռևս Չինաստանում արձանագրվել էին դեպքեր, երբ նորածինները վարակվել էին մորից։ Ես ուղղակի չէի ուզենա ոչ ճիշտ ինֆորմացիա ասել, քանի որ մանրամասն չեմ տիրապետում այդ վարակը ոնց էր
վարակումը ոնց էր տեղի ունեցել, այսինքն կարող եմ ենթադրել, սա ուղղակի ենթադրություն է, որ տեղի էր ունեցել ոչ թե ներարգանդային կյանքում, այլ ծննդաբերության ընթացքում կամ այդ ծնվելուց հետո այդ առաջի շփումների ժամանակ։ Բայց սա ուղղակի ենթադրություն է, բայց այո, դեպքեր կան, արձանագրված են եւ բարեբախտաբար առանց որևէ բարդությունների են արձանագրված եւ թե մայրերը, թե նորածինները բավականին լավ եւ արագ վերականգնվում։ Այդ մոտ էլ եղել էր հենց ծնունդից հետո, էլի երեխան։ Հա, ամենայն հավանականությամբ, ես ուղղակի տենց որ մի բանը շատ լավ չեմ, մանրամասները չգիտեմ, կուզեմ վերապահում։ Խոցելի խմբերի մասին սա եւս մեկ առիթ է, եւս մեկ անգամ հորդորելու, այո, զգույշ լինել, հատկապես խոցելի մարդկանց համար, հետևել կանոններին, որպեսզի եւ վարակվածների թիվը չավելանա եւ առավել վատ հետևանքներ չունենա, հա, մեր ազգաբնակչության։ Անպայման, տեսեք, անպայման։ Այսինքն մենք պետք է գիտակցենք, որ ռիսկը չի անցել, այսինքն վտանգը չի անցել, այն մեր կողքն է, մեր շուրջն է, եւ երբ որ մենք խոսում ենք, որ պետք է մարդիկ մշտապես ստանան ճիշտ այդ հաղորդագրություններ, ճիշտ մեսեջներ, հենց դրա մասին է, մենք պետք է գիտակցենք, որ վարակը մեր կողքն է, մեր շուրջն է, ոչ միտեղ չի գնացել, տեղը առայժմ հայտնաբերված չի, բուժումը ուստի մնում է սիմպտոմատիկ, պատվաստումը հայտնաբերված չի եւ միակ ճանապարհը, որով մենք կարող ենք կանխարգելել հիվանդանալը, դա այսպես կոչված ոչ բժշկական միջամտություններն, այսինքն այդ սոցիալական հեռավորության պահպանումը, ձեռքերի հիգիենան, դիմակների կրելը, այսինքն այդ հիվանդ ժամանակ տնից դուրս չգալը, ոչ մեկին չվարակելը, զանգահարելը այն համարներով, որոնք որ պետական մարմինները տարածում են։ Այդ ամեն ինչը դեռևս պահպանվում է։ Եվ պահպանվել է երկար ժամանակ։ Կարծում եմ խոսանք դրա մասին։ Եվս մեկ հարց, առողջապահական ինչպիսի միջոցառումներ են իրականացվում նման համավարակների դեպքում։ Կուզեի առավել անդրադառնայինք մեր փորձին, Հայաստանում ինչ միջոցառումներ իրականացվեց ու արդյոք ուշացած միջոցառումներ կային, չէ՞ որ այսօրվա դրությամբ արդեն 1677 վարակի դեպք ունենք։ Առհասարակ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նման դեպքերում, այսինքն արտակարգ իրավիճակներում մասնավորապես համաճարակներով պայմանավորված առաջարկում է, որպեսզի լինի ամբողջ կառավարություն, ամբողջ հասարակություն մոտեցում։ Այսինքն սա նշանակում է, որ այդ համընդհանուր խնդրի լուծմանը պետք է մասնակցի ոչ թե միայն առողջապահության բնագավառը որպես սեգմենտ, այլ ամբողջ պետական կառավարման համակարգը։ Դրա համար սա շատ կարևոր է, նաև մարդիկ, այսինքն մենք բոլորս, մենք էլ պետք է մեր ակտիվ դերակատարումն ունենանք դրա դեմ պայքարում։ Դրա համար պետք է մի քիչ լայն նայել, այսինքն ինչ է գլոբալ արվել, բոլոր գերատեսչությունները ինչպես են վարվել այս դեպքում եւ որն են եղել քայլերը։ Եվ եթե ձեր հարցին արդեն ավելի մանրամասն անդրադառնանք, բնական է, որ մանրամասն վերլուծելու ժամանակը կգա, դա այսօր չի եւ այս համավարակի ընթացքում չի, կարանք փաստենք, որ մենք ունենք դրական արդյունք այն իմաստով, որ մեր մոտ չի կրկնվել Իտալիայի իրավիճակը, չի կրկնվել Մեծ Բրիտանիայի իրավիճակը, չի կրկնվել Իսպանիայի իրավիճակը, երբ որ հիվանդանոցները ուղղակի չէին կարող ընդունել մարդկանց եւ մարդիկ ուղղակի մահանում էին տներում, այսինքն պետք է այս փաստը ֆիքսենք, բայց ավելի գլոբալ մենք պետք է նայենք ինչ է արվել պետական կառավարման համակարգը մինչև Հայաստան ներթափանցելը, ինչպես է այդ ժամանակը օգտագործել, չէ՞ որ մեր այդ սահմանում իրականացվող հսկողությունը բավականին արդյունավետ էր այն իմաստով, որ Հայաստան բավականին ուշ ներթափանցեց, ինչպես ենք մենք օգտագործել այդ ժամանակը, ինչպես ենք նախապատրաստվել։ Երբ որ վարակը ներթափանցեց Հայաստան, այնտեղ էլ բավականին երկար ժամանակաշրջան մենք ունեցանք, ինչպես օգտագործեցինք մենք այդ ժամանակաշրջանը, ինչպես պատրաստեցինք մեր բժիշկներին, ինչպես պատրաստեցինք բուժհաստատությունները, ինչպես պատրաստեցինք ինչպես հավաքագրեցինք եւ տեղաբաշխեցինք անհրաժեշտ սարքավորումները, պարագաները։ Եվ հիմա արդեն երբ որ մենք ունենք թվերի
հիվանդների եւ վարակակիրների թվերի աճող դինամիկա, հիմա էլ պետք է հասկանանք արդյոք այն ռազմավարությունը, որ ընտրել ենք, ճիշտ է։ Համար այդ ամբողջության մեջ պետք է նայենք, հա, որովհետեւ իրականում մենք պետք է սովորենք երկար ապրել այս համավարակի հետ եւ այստեղ է շատ կարեւոր է այդ առողջապահության համակարգի եւ ընդհանուր այլ բնակավարների երկարատև արձագանքը, թե ինչ փոփոխություններ պետք է լինեն մեր մոտ։ Դա շատ կարևոր է։ Այլապես մենք անընդհատ կունենանք վարակներ եւ եթե այտենց ոչ կառավարելի տարածում տեղի ունենա, ապա իրոք կարող է բավականին դժվար կանխատեսելի եւ անցանկալի զարգացումներ։ Բայց այս պահին էլ եմ ասում, վիճակը քիչ թե շատ կառավարելի է թվում։ Նախորդ շաբաթ անընդմեջ գրանցվում էր 41-42 նոր դեպքեր վարակվածների, վերջին օրերին արդեն թվերը գնալով աճում են 71-3, այսօր արդեն կարծեմ 81, այո, նոր դեպք ունենք, դա պայմանավորված էր միայն հասարակության, հա, ժողովրդով, իրենց վարքագծով, թե կարող են այլ գործոններ լինել։ Նախ միանգամից ասեմ, էլ եմ առիթ ունեցել, ուզում եմ հիմա էլ բարձրաձայնեմ, մեղավորությունը վարակի տարածման պայմանավորել միայն մարդկանց վարքագծի հետ իմ համար անընդունելի է, որովհետև մարդկանց վարքագիծը 100 օրում շատ դժվար է փոխել, որտեղ մարդիկ տասնամյակներ սովոր էին ապրել, հատկապես վերջի ժամանակաշրջանում ակտիվ աշխույժ կյանքով, կյանքը եռում էր, լավանում էր, դրական տենդենս կար, մարդիկ շփումներ են եւ մեկ էլ բոլորի համար անսպասելի այսպիսի մի իրավիճակ է եւ հորդորների մակարդակով շատ դժվար է մարդկանց վարքագիծը փոխել։ Այստեղ կարևոր է այդ նպատակաուղղված գործողությունները եւ մարդկանց աջակցությունը, իրական աջակցությունը վարքագիծը փոխելու գործում։ Հա, եւ այստեղ էլ հեծանիվ հորինելու որևէ խնդիր չկա, կարելի է ուղղակի նայել դուրսը ինչ են անում այս պարագայում եւ հարմարեցնել մեր իրականություններին։ Ինչ վերաբերվում է դինամիկային, տեսեք, այստեղ կարող է լինել մի քանի գործոններ։ Առաջի գործոնը պետք է մենք, տեստավորումների թիվը շատացել է, դե հասկանալ է, թե դու շատ տեստավորում ես, շատ հայտնաբերում ես։ Երկրորդը մենք պետք է հասկանանք, թե տեստավորման ինչ ռազմավարություն է ընտրվել, սա էլ կարող է ազդել այդ դեպքերի հայտնաբերման վրա։ Մյուսը դե իհարկե մարդկանց վարքագիծն է եւ վերջինը, որ կուզեի ասել, դա մի քիչ մտահոգիչ տենդենս է, որ տեսնում ենք, դա բուժաշխատողների շրջանում հաճախացած այդ վարակի դեպքերն է, եւ այստեղ շատ կարեւոր է, որ այդ բուժաշխատողների անվտանգության պաշտպանությունը կրի շարունակական բնույթ, քանի որ պատկերացրեք, եթե առողջապահության համակարգը վարակի պատճառով պարալիզացվի, այսինքն բժիշկները ուղղակի լինեն կամ վարակված հիվանդ, կամ մեկուսացված, կամ ինքնամեկուսացված, ապա պայմանական ասած բնակչությանը բուժօգնություն տրամադրողներ ուղղակի չեն լինի։ Քան որ մարդիկ նաև չեն դադարում այլ հիվանդություններով հիվանդանալ եւ այդ համակարգը պետք է գործի։ Այստեղ դա համար շատ կարեւոր է, որպեսզի մենք հասկանանք ինչ է արվում բժիշկներին, միջին բուժաշխատողներին կրտսեր պաշտպանելու ուղղությամբ եւ դա պետք է լինի այդ երկարատև շարունակական process։ Ցավոք սրտի մենք ունենք բազմաթիվ նախադեպեր բուժաշխատողների վարակման։ Այնուամենայնիվ, այսօրվա տվյալներով, երբ վարակվածների թիվը արդեն իսկ նշեցի 1677 է, կարող ենք մենք կանխատեսել պիկը կամ որևէ ետդարձ, հա, կորոնավիրուսի ետդարձ կամ նահանջում, հնարավոր է կանխատեսել։ Թվերի դինամիկան հուշում է, որ մենք առայժմ կարծում եմ պիկին մոտ ենք, բայց չեմ կարծում, որ պիկին հասել ենք, քանի որ այդ պետք է ունենանք այսպես կոչված պլատո, այսինքն պետք է լինի այդ կորը վարակի, պետք է որոշակի մինչև տենց 2 շաբաթ ինքը լինի հարթ, որ մենք հասկանանք, որ այո, այդ նոր դեպքերի դինամիկան չի գերազանցում նախորդը, այսինքն պլատոին ենք հասել, այդ հարթավայրին ենք հասել եւ դրանից հետո կլինի նվազում։ Եվ վերջի օրերի դինամիկան ցույց է տալի, որ նոր հայտնաբերված դեպքերի թիվը ավելանում է, բայց
Այստեղ կարևոր է մի քիչ ավելի հարցին լայնն է, տեսեք, զուգահեռաբար կառավարությունը սահմանափակումները թեթևացնում է, այսինքն կյանքը բացվելու է։ Սա պարզ է, կյանքը բացվելու է եւ միշտ փակված չենք կարա լինենք եւ եվրոպական մի շարք երկրներ իրենք էլ արդեն պլանավորել են այդ սահմանափակող միջոցառումները քիչ-քիչ բացել։ Ուզում եմ ասեմ, այդ պիկը նաեւ կախված է լինելու թե ոնց ենք մենք կյանքը բացելու, այսինքն ոնց ենք մենք վերականգնելու մեր կյանքը։ Եվ այդ ոնցի մեջ շատ կարևոր է, որ պետությունը օգնի թե քաղաքացիներին, թե տնտեսավարող սուբյեկտներին որդեգրել անվտանգության նոր մշակույթ, որպեսզի կյանքը բացելուց հետո երկրորդ, երրորդ ալիքները վարակիչ առաջանան, հա։ Ինչ է նշանակում անվտանգության նոր մշակույթ, հա։ Օրինակ բացվում են գործարանները, չէ, ասենք թե օրինակ պետք է լինեն այդ տվյալ գործարանում անվտանգության կանոնների ապահովման որոշակի ոչ թե խորհրդատվական ուղեցույցներ, այլ պարտադիր կիրառման նորմեր։ Բայց այդ պարտադիր կիրառման նորմերը ցեղել նրբություն կա, ոչ թե պետք է կաբինետներում ինչ որ մեկը մի հատ փաստաթուղթ մշակի, մեկը ստորագրի եւ ասի այ վաղվանից sense կաշխատի, այլ պետությունը պետք է իր ամբողջ հնարավորություններով աջակցի տնտեսավարողներին ներդնել դա իրենց այդ բիզնեսներում կամ այլ կազմակերպություններում։ Ոնց դա անել, դա տեխնիկայի հարց է եւ էլի հեծանիվ հորինել պետք չի։ Կարելի է ուղղակի ուսումնասիրել հաջողված երկրները ինչպես են դա անում։ Ես չեմ ուզում վատատեսական երանգով ավարտենք, բայց այնուամենայնիվ մի հարց ունեմ, որի պատասխանը երանգը արդեն ձեր տված պատասխանից է երանգը կախված։ Պետք է հա հասարակության մեջ արդեն նստի այն կարծիքը, որ վարակը մեզ հետ երկար է մնալու այնուամենայնիվ, հա, նման կարծիքներ բազմիցս հնչել են տարբեր եւ մասնագետների եւ ոչ մասնագետների կողմից։ Այո, նայեք, ես չէի ուզենա, որ մենք կենտրոնանայինք, որ եթե վարակը լինելու է, սա տրագեդիա է։ Այնուամենայնիվ ոչ, բայց շատ կարևոր է ֆիքսենք, որ այո, մենք այս վարակի հետ ապրելու ենք որոշակի ժամանակ։ Սա փաստ է։ Երկրորդը պետք է ֆիքսենք, բայց որ մենք պետք է սովորենք այս վարակի հետ ապրել։ Այ երբ որ ես ասում եի, որ պետք է կառավարությունը ունենա ռազմավարություն հետս հետե կյանքը վերաբացելու, այդ ռազմավարության կարևորագույն բաղադրիչը լինելու է մարդկանց, այսինքն մարդկանց անվտանգության ապահովման նոր մոտեցումը, այսինքն կաֆեներում, ռեստորաններում, դպրոցներում, արտադրամասերում, այսինքն կյանքի բոլոր ասպեկտներում նոր մշակույթ պետք է ներդրվի, թե մենք մեզ ոնց ենք պահելու սոցիալական հեռավորությունը, հիգիենան, շփումը եւ այլն։ Այսինքն մենք արագ կսովորենք, եթե լինի նպատակաուղղված աջակցություն ապրել դրա հետ։ Եվ տեսեք, կան մարդիկ, ովքեր միգուցե չեն ընդունում սա, միգուցե տարբեր կարծիքներ կան, բայց կարևոր է, որ մենք հասկանանք, որ անգամ եթե մենք չենք ընդունում, ինչը նորմալ է, մարդիկ կարան տարբեր կարծիքներ ունենան, մեր հարևան երկրները մեծ հավանականությամբ ընդունելու են այդ նորմերը։ Ուստի որպեսզի մենք չմեկուսանանք եւ պայմանական ասած այլ երկրները չգնահատեն, որ Հայաստանում վարակի տարածման ռիսկը բարձր է, մենք ինքներս էլ պետք է սովորենք այդտենց ապրել։ Դրա համար հոռետեսական կանխատեսում չենք անի, որ ամեն ինչ վատ է լինելու, ընդհակառակը պետք է սովորենք, որ ամեն ինչ լավ է լինելու, բայց այդ լավը կախված է լինելու մեզնից եւ կառավարությունից, այդ ընդհանուր կառավարություն, ընդհանուր հասարակություն մոտեցումն է։ Մենք պետք է աջակցենք կառավարությանը, կառավարությունը պետք է աջակցի մեզ այդ նոր վարքագծային եւ մշակութային կանոնները արագ մեր մեջ սերմանելու եւ ներդնելու։ Սա մի քիչ դժվար հարց է, որովհետեւ մարդկանց վարքագիծը այդ արագ չի փոխվի, դրա համար շատ կարեւոր է այդ համախմբված մոտեցումը։ Իսկ ավելի պարզ ձեր ասած, այո, վարակը լինելու է մեր կողքին երկար ժամանակ, մինչև պատվաստանյութ կամ արդյունավետ բուժում չգտնվի, իսկ սա տևելու է երկար, որովհետև ինքը նոր է, բազմաթիվ հարցեր կան, որ դեռ գիտնականները ուսումնասիրում են, այսինքն ինչքան երկարամետ իմունիտետ է այս վարակի հանդեպ եւ այլն, բայց ուղղակի պետք է սովորենք դրա հետ ապրել, անպայման։